Վեմ ռադիոկայանը հրավիրում է ձեզ հոգևոր զրույցի։ Սիրելի ուղդիրներ, Վեմ ռադիոկայանի եթերում են արժանապատիվ Տեր Մեսրոպ Քահանա Արամյանը եւ Արաս Սարգսակյան Նալչաջյանը։ Այսօր ձեր ուշադրությանն ենք ներկայացնում հոգևոր զրույցներ հաղորդաշարի մեր ամանորյա թողարկումը։ Օշնեցեք Տեր Հայր, Աստված օշնի։ Ամանորը, տարեմուտը մի այնպիսի հանգրվանային վիճակ է, երբ մարդիկ, ազգերը, ժողովուրդները կարծես մի պահ դադար են առնում եւ խորհրդածում իրենց անցյալ տարվա անցած ճանապարհի կյանքի ուղու մասին եւ խորհրդածում ծրագրեր մշակում նաեւ ապագայի վերաբերյալ։ Ինչու է այդպես, ինչու հատկապես ամանորին, որն է ամանորի խորհուրդը, որ այսպես միավորում է ամբողջ մարդկությանը։ Ժամանակային հանգրվանները շատ կարևոր նշանակություն ունեն ժամանակային փուլերից բաղկացած մարդկային կյանքի համար։ Ամեն բան կարելի է բաղդատել ըստ այդ փուլերի, եւ ինչ որ առումով կարելի է նաեւ մարդկային կյանքը համարել որպես զարգացող փուլեր։ Եվ դա տեսնում ենք նույնիսկ արարչագործության մեջ, ինչպես էր Աստված արարում ամեն բան, փուլ առ փուլ էր արարում, եւ որոշակի պարբերականության մեջ էլ դրեց մարդու նաեւ երկրավոր կյանքը։ Եվ այդ է պատճառը, որ հին ժամանակներից սկսած մարդիկ այս կամ այն վերաբերմունքն են ցույց տվել այդ ժամանակային փուլերի նկատմամբ։ Եղել են ամսագլուխ տոներ, եղել են տարեմուտի տոներ, տարվա եղանակների տոներ եւ այլն։ Այսինքն մարդիկ որոշակիորեն կանգ են առել եւ խորհրդածել են անցած ճանապարհի մասին, գալիքի մասին, եւ բնությունն էլ իր մեջ համընթաց փոփոխություններ է ցույց տվել։ Այսինքն դա սոսկ մարդու վերաբերմունքը չէ, այլ նաեւ ամեն բան մարդկային կյանքի մեջ փոխկապակցված է, եւ ամեն բան տիեզերքի մեջ որոշակի ճանապարհ է անցնում, եւ մարդը որոշակիորեն կապված է այդ ամենին։ Այս առումով տարեմուտը իհարկե ունի շատ մեծ խորհուրդ, որովհետեւ ինքը իրենից ներկայացնում է արդեն մի մեծ պարբերություն։ Մարդկային կյանքի, կարող ենք ասել, մեծ ֆունդամենտալ պարբերություն է իրենից ներկայացնում։ Եթե վերցնենք օրը նվազագույն պարբերությունը, ապա տարին առավելագույն պարբերությունը, եւ ինչ որ առումով մի տարին շատ մեծ ժամանակահատված է, մի ամբողջ կյանք է, մի ամբողջ կյանք, որտեղ մի տարվա մեջ դու կարող ես իսկապես մեծամեծ գործեր անել։ Եթե հաշվենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոս 3 տարի քարոզեց եւ ուսուցանեց, ապա կարող ենք հասկանալ, թե ինչքան ծանր եւ մեծ նշանակություն ունի 1 տարին։ Եվ այդ ամենին անլուրջ իհարկե չի կարելի վերաբերվել եւ ժամանակը հենց այնպես ծախսել։ Ուրեմն մարդիկ կարիք ունեն կանգ առնելու այս կարևոր հանգրվաններին, խորթացելու անցած ճանապարհի մասին, անցած ժամանակի մասին, ժամանակը անժամանակի տեսանկյունից դիտելու կարիք ունեն, ժամանակը հավիտենականության մեջ արտացոլելու կարիք ունեն մարդիկ։ Եվ համաձայն եկեղեցու հայրերի, ժամանակը դա շարժվող հավիտենականություն է, հոսող հավիտենականություն է, եւ ամեն մի պահ ըստ էության դուր է դեպի հավիտենականություն։ Եթե դու պահի մեջ ճիշտ ես կանգնած, դու կանգնած ես հավիտենականության մեջ, եւ առանց պահի դու չես կարող հասկանալ, թե ժամանակը ինչ է։ Քան ժամանակի էությունը կանգ առնելու մեջ է։ Սա շատ հետաքրքիր բան է։ Իհարկե, եւ հենց այդ է նախ եւ առաջ պատճառը, որ դա իսկապես մարդկային հոգուն բավականություն է պատճառում։ Երբ որ մարդը մի պահ կանգ է առնում, դադարում է ամեն տեսակ բաներից եւ նայում է իր անցած ճանապարհի վրա, եւ մենք տեսնում ենք նաեւ արարչագործության մեջ, որ Աստված 7-րդ օրը դադար առավ, եւ շատ յուրահատուկ հարգանք է օրվան տրված, այդ օրը սուրբ է, որտեւ Աստված հանգստացել է իր գործերից, չի ասում, որ մնացած օրերը սուրբ են, հենց այդ օրն է անվանում, ուրեմն նշանակում է, որ այդ գործը, աստվածային գործերը հենց իրենց լրումին եւ կարեւորությանը հասան հենց այդ դադարի եւ հանգստի պահին։ Եվ դրա համար մարդիկ այդպիսի պատիվ են ընծայում այդ օրերին։ Դրանք տոնախմբությունների ոչ միայն օրեր են, անիմաստ ուրախությունների, այլ իրենց մեջ ունեն շատ կարեւոր հոգեվոր նշանակություն։ Մենք դադար ենք առնում, մենք մտնում ենք հավիտենականության վիճակի մեջ եւ նայում ենք մեր անցած ճանապարհին եւ նայում ենք ապագա անսահման հավիտենականությանը։ Եվ այս է պատճառը, որ մարդը որոշակի լուրջ վերաբերմունք ունի այդ օրերի նկատմամբ, թեպետ չեմ կարող ասել, թե քանի մարդ է այսօր այդ գիտակցությամբ մոտենում այս ամենին, բայց այնուամենայնիվ ենթագիտակցաբար դա մարդու մեջ դրված է, որովհետև մարդը ունի ներքին չափանիշներ ժամանակի, ներքին ընկալումներ, հոգևոր ընկալումներ,
աշխարհի առաջագործության, աշխարհի նկատմամբ վերաբերմունքի շատ հոգևոր շերտեր կան մարդու գիտակցության մեջ, որոնք կարող են ֆիքսված չլինել, բայց մարդը հոգեպես զգում է այդ իրողությունները։ Ինչպես ասում ենք, որ մարդը հոգևոր էակ է, կրոնական էակ է եւ նրա հոգին ձգտում է առաստված, նույնիսկ եթե նրա միտքը չունի այդ համոզումը, չի գիտակցում այդ իրականությունը, բայց մարդու հոգին զգում է հոգևոր իրականությունը եւ ձգտում է։ Այնպես էլ արտաքին ժամացույցներից զատ մարդու մեջ կա դրված երևի մի ֆունդամենտալ տիեզերական ժամացույց, ժամանակի մի ուրիշ զգացողություն, հոգևոր զգացողություն, դա ֆիզիկական ժամանակը չէ։ Եվ այդ է պատճառը, որ դա մարդուն մղում է, որ մարդ ժամանակ առ ժամանակ կանգնի ժամանակի էության մեջ, պահի զգացողության մեջ, միանա պահին, հասնի կատարյալ հոգևոր ներդաշնակության, պահի մեջ ճիշտ կայանա և ճիշտ իրագործվի։ Սա հենց հավիտենականության զգացողությունն է։ Ես կարծում եմ, որ նախ և առաջ տարեմուտի այս տոները ունեն այսպիսի փիլիսոփայական հենք, իհարկե նաև գործնական շատ կարևոր նշանակություն ունեն։ Ամեն ինչ կարիք ունի հանգստի և դադարի, ինչպես մեր ֆիզիկական մարմինը, այնպես էլ մարդկային կյանքը, հասարակության կյանքը, հասարակական գիտակցությունը, ամեն բան կարիք ունի դադարի և հանգստի։ Եթե չդադարի և հանգիստ չառնի, ինքը ոչ կարող է ապագայում մարտունակ լինել, կենսական լինել, և ոչ էլ կարող է անցյալը ճիշտ կերպով ընկալել և այդ անցյալի ավանդությունները շարունակել։ Դեր հայր, դուք ասացիք, որ մարդկային հոգին մի բնական ձգտում ունի առաստված, և եթե այս տեսանկյունից նայելու լինենք, արդյոք մենք որպես ժողովուրդ այս անցնող տարվա ընթացքում մեր այդ ձգտման ճանապարհով առաջ շարժվեցինք, թե միգուցե հետաճ ապրեցինք, կարող ենք արդյոք մենք այսպիսի գնահատական տալ մեզ համար իբրև ազգի։ Հոգևոր բարգավաճման տեսանկյունից ես չեմ կարող ասել, որ մենք ունենք ցանկալի պատկերը, որտեղ ցանկալին դա առավելագույնն է, բայց ես նաև չեմ կարող ուրանալ այն բոլոր գործընթացները, որոնք այսօր տեղի են ունենում մեզանում, և կա աննախադեպ աճ և հետաքրքրություն հոգևորի նկատմամբ։ Դա ամենուր է կարելի է տեսնել, թե եկեղեցիներում, թե ընդհանրապես հոգևոր միջոցառումների ժամանակ, թե ընդհանրապես մարդկային հետաքրքրությամբ դեպի հոգևորը, որովհետև մարդը չի կարող իրեն բավարարված զգալ աշխարհիկացման այս ահավոր տեմպերի մեջ։ Ինչքան աշխարհիկը սկսում է մարդու վրա ճնշել, մարդը էլ ավելի ուժգին կերպով սկսում է զգալ հոգևորի անհրաժեշտությունը իր մեջ։ Եվ մենք մի տեսակ փնտրումի մեջ ենք որպես ժողովուրդ, թե որն է մեր հոգևոր ճանապարհը, որն է մեր հոգևոր ազգային իդեալը, և շատ-շատերը մարդկանցից գալիս են այն գիտակցության, որ իրենց ժառանգականության կրիչը հայ առաքելական եկեղեցին է, և շատերը սա ոչ միայն գիտակցում են, այլ նաև գործնական քայլեր են կատարում այդ ուղղությամբ, այսինքն գալիս են եկեղեցի կամ հոգևոր գրականություն են ընթերցում, մասնակցում են եկեղեցու խորհուրդներին, աղոթքների են դիմում, տարբեր բարեպաշտական ուրեմն գործերի են դիմում, ոմանք գտնում են, ոմանք էլ չեն գտնում, ոմանք ոտքի են կանգնում, ոմանք ընկնում են, բայց նորից են ոտքի կանգնում, այնպես որ փնտրումի մի պրոցես կա, որը շատ ուրախալի է, և նամանավանդ ուրախալի այն հանգամանքը, որ երիտասարդ սերունդի բազմաթիվ ներկայացուցիչներ ենք մենք տեսնում եկեղեցիներում։ Ընդհանրապես պետք է ասել, որ եկեղեցու քարոզությունը գնալով հզորանում է, եկեղեցու ձայնը գնալով ավելի ու ավելի լսելի է դառնում, թեպետ շատ աղմուկներ կան ժամանակակից հասարակության մեջ և այլն, բայց այդ աղմուկի մեջ բացված է այդ հավիտենականի նուրբ ձայնը, և մարդիկ դա զգում են, որ իրենք կարիք ունեն այդ հոգևոր խաղաղության, այդ սիրո, ճշմարտության, կարիք ունեն նաև մաքուր ակունքների, որովհետև ամեն մի հոգևոր խոսքի ակունքը չէ, որ մաքուր է, շատ պխտոր աղբյուրներից ջրեր են հոսում հիմա մեզանում, բայց փառք Աստծո, որ արդեն հայ առաքելական եկեղեցու այդ ձայնը այնքան հզոր է, որ դա հնարավորություն է տալիս մարդկանց իսկապես հասկանալու, թե որն է նրան հոգևոր ժառանգականությունը։ Եվ մեր փողոցային հարցումներն էլ այս նույն բանն են ապացուցում, որ մարդկանց 90%-ից ավելին այս կամ այն կերպ, գիտակցաբար կամ ոչ գիտակցաբար, կրոնական կամ ոչ կրոնական հենքի վրա համարում են, որ իրենց հոգևոր ժառանգականության կրիչը հայ առաքելական եկեղեցին է։ Այնպես որ սա բավականին ուրախալի փաստ է, նորից եմ ասում, ինձ համար ոչ բաղձալի չափով, բայց բավականին, որ ես դա համարեմ զգալի։
Գաղտնիք չէ, որ ներկայումս շատերը բավական հոռետեսորեն են տրամադրված մեր ազգային հոգևոր իրավիճակի և մանավանդ ապագայի հանդեպ։ Ոմանք էլ լավատեսորեն են նայում ապագային, ինչպեսին է ձեր տեսակետը այս առումով։ Եթե պարզնակ դասակարգման գնանք, ապա պետք է ասեմ, որ ես լավատես եմ և ընդհանրապես հավատում եմ իմ ժողովրդի ներուժին։ Եվ երբևիցե չեմ կարող ասել, որ հայ ժողովրդի ներուժը սպառված է։ Ընդհակառակը, այս ժողովուրդը իսկապես արևելքի եռացող կացաններից մեկն է։ Ես նկատի ունեմ իր մարդկային ռեսուրսների առումով, իր տաղանդների արտադրության առումով։ Այս ժողովուրդը շատ տաղանդավոր ժողովուրդ է և դեռ տալիս է այդ տաղանդները։ Այլ բան է, թե մենք որքանով ենք այդ տաղանդները ծառայեցնում մեր ժողովրդի շահերին, որտեղ մենք ավելի արագ կայանում ենք այլ միջավայրերում, այլ համակարգերում, որտեղ այդ պատկաբերության հնարավորությունները իսկապես դրված են մեզ համար, բայց մեզանում չենք կարողանում այդպես պատկաբերել։ Սա նշանակում է, որ մենք կարիք ունենք լուրջ փոփոխություններ կատարելու մեր հասարակական գիտակցության մեջ, ընդհանրապես մեր ներքին ներազգային կյանքի ասպարեզում մենք լուրջ փոփոխություններ պետք է կատարենք, հնարավորություն տանք մարդկանց ճշմարտապես իրագործվելու իրենց հայրենի հողի վրա։ Սա գերխնդիր է մեր առջև դրված, դարեր շարունակ մենք ինքներս մեր կողմից չենք կառավարվել ենք ուրիշների կողմից և դեռ սովոր չենք ինքներս մեզ կառավարել։ Այս ընթացքում իհարկե առաջացել են բազմաթիվ արատներ, որոնք մեծագույն խոչընդոտ են մեր զարգացման համար։ Դրանցից համար առաջինը կարելի է իհարկե առանձնացնել կաշառակերությունը, անարդարությունը սոցիալական, որոնց դեմ պետք է խստագույնս պայքար մղել, որպեսզի մենք իսկապես Հայաստանը դարձնենք ոչ թե մի տեղ, ու ծնվում են հայերը, այլ հայերի իրագործման օժան դարձնենք, հայկական ներուժի իրագործման օժան դարձնենք։ Այդ ժամանակ մենք կդառնանք ամենահզոր ազգերից մեկը, որտեղ մեր ազգը իսկապես ունի շատ մեծ պոտենցիալ։ Իհարկե նաև մենք պետք է գնանք բարոյական մաքրության ճանապարհով, հոգևոր մաքրության ճանապարհով, և պետք է հասկանանք, որ արատները կործանարար են ժողովրդի համար, կործանարար են ոչ միայն մարդու համար, այլ նաև ժողովուրդների համար, և չափազանց չտրվենք այդ արատներին և սին պատրանքներին, որ անընդհատ մեզ հրամցվում են զանազան հեռուստաընկերություններով և այլ կեղծիքներին, որտեղ դա չէ իրական կյանք, իրական կյանքը այլ բան է։ Այս առումով ես ուզում եմ ասել, որ մենք անելիքներ շատ ունենք, այսինքն իմ լավատեսությունը ոչ թե սա մի դեկլարատիվ արտահայտություն է, որ ես պարզապես լավատես եմ, իմ լավատեսությունը հիմնված է գործ անելու պատրաստակամության վրա։ Ես պատրաստվում եմ այդ ուղղությամբ աշխատելու, այդ ամենը փոփոխելու ուղղությամբ, և դա էլ հենց իմ լավատեսության հիմքն է։ Եվ այս առումով կուզենայի մաղթել մեր ժողովրդին, որ գալ տարին լինի նախ և առաջ հոգևոր մաքրության տարի, որովհետև առանց այդ հոգևոր մաքրության մենք ոչինչի հասնել չենք կարող, դա է հիմքը բարգավաճման։ Միայն հոգևոր ամուր հիմքերի վրա կանգնած մարդը կարող է բարգավաճել, հասնել իր նպատակներին։ Ես մաղթում եմ նաև, որ այս գալ տարին լինի կայացման տարի, իրագործման տարի, որպեսզի մենք կարողանանք ճշմարիտ պտուղներ տալ, որտեղ ինչ է մարդկային կյանքը առանց պտղաբերության, ոչինչ։ Մենք նույնիսկ ավետարանում տեսնում ենք, որ Տերը մեկին մեկ փոխհատուցելը պարսավեց, և մեզանից պահանջում է Տերը պտղաբերություն, այսինքն մարդկային կյանքի իմաստը պտղաբերության մեջ է, արդյունավետության մեջ է, արգասաբերության մեջ է, և թող այս տարին արգասաբեր լինի, թե հոգևոր և թե մարմնավոր տեսանկյունից, բայց միշտ էլ հասկանանք, որ մարմնավոր հաջողությունները մենք պետք է ծառայեցնենք հոգևորին, որովհետև եթե Աստված որևէ մեկին մարմնավոր հաջողություն է տալիս, երբեք մարդը չպետք է մտածի, որ դա իր իսկ սեփականությունն է, այլ պետք է մտածի, թե ինչպես դա ծառայեցնի հոգևորին, որտեղ դրա համար հաշիվ է տալու։ Ես այս տարի կուզենամ, որ լինի իսկապես սիրո տարի, մենք սկսենք մի փոքր ավել իրար սիրել, որտեվ հասարակական կյանքի կայացման սա լավագույն ճանապարհն է։ Ինչ էլ մենք փորձենք հնարել, սիրուց ավելի բարձր բան չկա, ուրեմն մի փոքր սկսենք ավելի իրար սիրել, և այդ սիրո նշանները միմյանց նկատմամբ ցույց տալ, դառնանք ավելի հանդուրժող, իրար լսենք, և երբեմն մեկս մյուսի առջև խոնարհվենք։ Եթե մենք այսպես լցված լինենք միմյանց հանդեպ, ապա ես կարող եմ ասել, որ մենք կունենանք շատ հզոր և խոստումնալից ապագա։
ընդհանրացնելով իմ խոսքը, ուզում եմ ասել, որ նախ եւ առաջ թող այս գալ տարին լինի հայ ժողովրդի համար հոգևոր բարգավաճման տարի, եւ այնուհետեւ այդ հոգևորի հիման վրա նյութական նաեւ հաջողությունների տարի։ Շնորհակալություն Տեր Հայր, թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը։ Օրհնյա Տեր Հայր, Աստված օրհնի։ Հոգևոր զրույցներ հաղորդաշարի հերթական հաղորդումը վարեց Արաս Սարգսակյան Նալչաջյանը։